Ներս զանի կամերա։ Ես իմ սեփական։ Չկպնես ինձ։ Չկպնես ինձ։ Ես իմ տարածքում եմ, չկպնես ինձ։ Էս էլ սպառնալիքը։ Կամերա Դու ինձ մի, ես իմ սեփական հողում կանգնած եմ, դու ինձ մի ասա, ես իմ Մարգար ջան, հələ նայ ոնց է հարցակում վրա։ Ահա, ոստիկանության մոտ հայտարարում է, որ լոմը կտա գլխիս, սա ոստիկանությունն է։ Մենք ուրեմն այստեղ կանգնած ենք, ուրեմն ձայներդ կտրում ենք։ Ես իմ սեփական տարածքում ինչ ունեմ, կուզեմ կանեմ, ես դուք իրավունք չունեք ինձ ասելու։ Չունեմ իրանց նկարելու։ Թող իմ տարածք ուրեմն չմտնեն, իմ տարածք մտնեն, ինձ իրավունքներ թելադրեն, իմ իրավունքները սահմանափակելու իրավունք իրանք ստեղ չունեն։ Ինչով եք քանդելու։ Ոչ բանով, պերֆորատորով։ Հա? Բանով եք անելու, թեթև տեղը պերֆորատոր։ Բայց պերֆորատորը դրաժենի է տալիս սաղ տունը։ Պաշտոնայից քաղաքապետարան ներկայացուցիչները կգան, մնացած իրենք տեղում ձեզ կասեն։ Հասկանալի է։ Այստեղ որովհետև տալիս է ինքը մասնակի, ես կարծում եմ։ Այո։ Մնացած էսա պաշտոնական ձեզ Մասնակին, կասեն։ մասնակին եւ Հասկանալի է։ գրված է, որ բացի քանդման աշխատանքներից։ Հիմա կգան, Այսինքն հիմա քանդման կգան, աշխատանքները ամբողջությամբ։ Հիմա կգան։ Որևէ քանդման աշխատանք արգելված է։ Հիմա ներկա պահին որովհետև այստեղ գործողություն չկա, կգան պաշտոնական ձեզ, եթե կասվի այստեղ աշխատանքներ իրականացվելու է, ուրեմն այստեղ ոչ մեկ չի կարող խոչընդոտ։ Ասեն չի իրականացվելու, ուրեմն այստեղ գործողություն չի Շատ լավ, թող իրականացվելու։ գան հիմա Մենք իմ սպասենք կամերայի մնացած մոտ արտոնը։ ասեն, այդ որ իրանց թույլ տան տենց բան Ձեզ ասել։ մոտ։ Շնորհակալ եմ։ Լսեք, դուք հայերեն լեզուն չեք հասկանում, քանդել չի կարելի։ Հարձակվում են վրես ստեղ։ Եկեք, Մարգար ջան, հարձակվում է վրես։ Եկեք, ձայնագրել եմ հենց հիմա լոմով հարձակումը։ Իջի տեից։ Իջի տեից, դու տե չես կարա քանդես, իջի տեղից։ Մի րոպե, մի րոպե, Տին ջան, մի րոպե։ Բարև ձեզ։ Իջի տեղից։ Հələ ոնց է հազարի վրա քանդում։ Հա։ Դատարանն է ասել, դատարանը։ Դատարանն է ասել։ Տին ջան, Տին ջան, մի րոպե, դե անջատել։ Չէ, չէ, լսում եմ ձեզ։ Ես ձեզ լսում եմ։ Վարչապետի տեղակալ։ Հա, շնորհակալ եմ, որ մոտեցել եք։ Անջատեք մի հատ թղթաբան։ Հենց հիմա թուղթը մոտս, հա չեմ անջատում, հիմա ստեղ նաև միջալոց մամուլն է մոտենում, դահակն է մոտենում։ Հերիք ա։ Հակակոռուպցիոնն էլ այսօր ա 441-ով իրանց պետք փոխնախագահի քրեական հոդվածը հարուցել։ Հարուցել չէ, հանձնարարել, որ հարուցեն։ Բերում եմ, Մարգար ջան, բերում եմ։ Շնորհակալ եմ ձեզ։ Մենք հեսա քարտերը նայում ենք։ Բարև ձեզ։ Էլի քանդում են։ Տենում ենք ինչ ա կատարվելու։ Գործին ընթացքում, բարև ձեզ։ Իգրան, ձերը վերևի Վերևի երկու հարկն է ու այս տարածքի 55%-ը։ Այս տարածքի Հա։ 55%-ը։ Չէ, այս հողի, հա։ Հա, հողը, հա։ Հələ վիճակ, հələ նայ, հələ նայ։ Տիգրան, Տիգրան, ասեք, ես տուն կանգնեք, Ես ձեզ լսում եմ, հա։ Արդեն օրենքով նախատեսված Խնդրում եմ ձեզ, հա։ Տիգրան, որ ստենք, ուրեմն Մարգար ջան, արդեն Всё։ Մի հատ խնդրում եմ, 911-ի ծառայությանը էլի, հələ այս գլխավոր պատի անկյունները նայեք, հələ այս թուլացված վիճակը նայեք։ Ու հիմա ցանցն են քանդում, որ պատը առերևույթ բլեն։ Բարև ձեզ։ Չէ, այն օրն էլ էին եկել, արդեն լրիվ նորմալ է, բայց հիմա լրիվ Հիմա եկան մեր ղեկավարությունը, ասենք պատասխանեն ձեր հարցերին։ Որ իրանք տարբերությունը նայեն, հասկանան։ Ասեմ էլ բաժնի պետ ծառայության պետ տեղակալ հասնում է, որովհետեւ հասնեն։ Հա, ոչ է։